Պարոն Ազարան, մեզ չի, դուք չեք որոշողով փոքր մարդ։ Դուք չեք որոշողը։ Դա որոշումը Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ընտրություն անելով։ Մեզ չի, որ դալիճում նստած մնացածը տենց ես իմ ովքեր են, էլի իմ գնահատմամբ, բայց ես դրա մասին բարձր չեմ խոսում։ Դուք նոր վիրավորական արտահայտություն արեցիք։ Դուք ճիշտ խոսացող եղեք։ Շնորհակալություն։ Հիշեք ով է, էլի ձերոնցից առանց Մայկատրուսի եկել իշխանություն դարը ու ինչի տեր ա դարել, կարամ ցուցակը ներկայացնեմ ծակ կոշիկներով եւ հայերեն չիմանալով։ Ես ոնց կգտնեմ կվարեմ։ Իսկ հիմա լքեք դահլիճը։ Լքեք դահլիճը, լքեք դահլիճը։ Եթե խախտեք կանոնները, այո, ես կորոշեմ դա։ Կամ հանգստացեք, նստեք։ Կամ անհանգիստ նստեք, լավ։ Ինձ թվում է դուք չեք գիտակցում որտեղ եք գտնվում եւ ով եք դուք։ Այո, անհարմար է տեղից խոսելը։ Ափսոս, ոչ բոլորն են այդ կանոնը պահում։ Պարոն Ալեքսանդրյան, վերջացեք ձեր ելույթը։ Շնորհակալություն, բայց մի 2-3 րոպե ունեի, պան Սիմոն, խնդրում եմ վերադառնալ։ Խնդրում եմ վերականգնել։